Բարև ձեզ, եթերում հոգեբանի հետ հաղորդաշարն է և ձեր հետ է ինչպես միշտ հոգեբան Աննա Գալստյանը։ Այսօր մենք խոսելու ենք հոգեբանական խնդիրներից ամենաշատը շահարկվող կոնֆլիկտների մասին։ Մեր հյուրը չի ցանկացել ներկայանալ և մենք կծանոթանանք նրա խնդրի հետ տեսախցիկից դուրս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներկայացնեք ձեր խնդիրը։ Ես ունեմ ընկերուհի, որին շատ սիրում եմ, մեր շփումը կարծես թե առաջին հայացքից շատ նորմալ, ադեկվատ ընթանում է, բայց մենք հաճախ տարբեր հարցերի շուրջ ունենում ենք կոնֆլիկտներ, իհարկե, քանի որ երկուսս էլ ներող մարդիկ ենք, այդ կոնֆլիկտները շատ արագ հարթում են, բայց այնուամենայնիվ ամեն անգամ հերթական կոնֆլիկտը ինչ-որ ճակ է առաջացնում եւ անվստահություն է առաջացնում մեր միջև։ Իմ ընկերուհին, կարծում եմ, ինքը սա լսելով կիմանա, որ իր մասին եմ խոսում։ Իմ ընկերուհին շատ լավ մարդ է, շատ կայացած, շատ խելացի, ես իրենից շատ բաներ ունեմ սովորելու ու շնորհակալ եմ Աստծուն, որ ունեմ նման ընկերուհի, բայց կան խնդիրներ, կան կոնկրետ իր հետ կապված հարցեր, որոնք որ ինքը իմ հետ կիսվում է, ես չեմ մտնում իր անձնականի մեջ, բայց երբ որ ինքը իմ հետ կիսվում է, ես հասկանում եմ, որ իմ ընկերուհին այդ հարցում սխալ է, եւ քանի որ չեմ ուզում, որ ինքը հետագայում ցավ ստանա, ես նրան փորձում եմ ճիշտ ուղու վրա դնել։ Կոնֆլիկտը ձեր ինչու՞մն է։ Մեր կոնֆլիկտը հետեւյալն է։ Իմ ընկերուհին շփվում է ընտանիք ունեցող տղամարդու հետ, չգիտեմ, շատ անձնական ինչ-որ բաներ, բայց ես չեմ գտնում, որ ինքը արժանի է, որ շփվի ընտանիք ունեցող տղամարդու հետ։ Նրան բազմիցս խորհուրդ եմ տվել, որ դա այն մարդը, ում հետ կարելի է շփվել ու ով կկարողանա նրան տալ այն երջանկությունը, ինչին ինքը արժանի է։ Ես չեմ խառնվել միջև այն պահը, երբ չեմ զգացել, որ ընկերուհիս մի սխալը մյուսի հետևից է անում, սխալից տուժում է ոչ միայն ինքը, այլ նաև ստրես ենք տանում եւ ես եւ իր ընտանիքի անդամները, ու ամեն անգամ, երբ որ ինքը վիճում է կամ ինչ որ մի բան իրաց մեջ չի ստացվում, ինքը ընկնում է խորը դեպրեսիայի մեջ, այսպես ասած, մեր կոնֆլիկտի ժամանակ ինքը ինձ շատ խորը վիրավորեց, ասես դու ինձ նախանձում ես, ու այդ խոսքը իմ մեջ անկեղծ շատ մեծ հիասթափություն առաջացրեց, որովհետեւ եթե ես նրան ասում եմ, որ ինքը չշփվի, ես ինչու պիտի նախանձեմ, ինչու պիտի նախանձեմ, որ ինքը գնում է այն ճանապարհով, որ իրան մենակ ցավը պատճառում, ու այդքանից հետո մենք հիմա իրար հետ շփվում ենք, ես փորձում եմ այդ նախանձ բառը կուլ տալ, բայց երբեմն չի ստացվում ու երբեմն ես հասկանում եմ, որ այդ մի արտահայտությունը իմ ու իրա ընկերության մեջ շատ խորը չէ մասի, բայց քիչ-քիչ անջրպետ է ստեղծում։ Այդ տղամարդու ու նրա հետ բոլոր փոխհարաբերությունները ձեր ընկերուհու ընտրությունն են։ Իհարկե գիտեմ, որ իմ ընկերուհու ընտրությունն է ու ես դա գիտակցում եմ։ Ես չէի խառնում, երբ որ իմ ընկերուհին դա ինչ չասեր, շատ մանրամասն ամեն ինչ չնկարագրեր, ես ինձ իրավունք չէի վերապահի դա ասել, բայց ամեն անգամ, եթե չասեմ, ես մտածում եմ, որ ես ազնիվ չեմ իր հանդեպ, արդար չեմ իր հանդեպ։ Կկանցնենք դուի, հա, ավելի հեշտ կլինի մեր։ Փորձել ես ասել, որ դա քեզ չի վերաբերվում եւ դա իր անձնական գործն է, որ ինքը չներքաշի իր պրոբլեմների մեջ քեզ։ Նման խոսակցություն աղելա ձեր մեջ։ Շատ է աղել նման խոսակցություն, երբ առաջին երկու անգամը ես նրան ասացի ու հասկացա, որ իմ խորհրդներն նրա ու իմ միջև կոնֆլիկտի առարկա են դառնում։ Երրորդ անգամ ես նրան ասացի, որ ուրեմն ինձ էլ չասես, որ ես էլ քեզ նույն բանը չասեմ։ Ինքը ինձ ասաց, ուրեմն ես լավ ընկերուհի չեմ, ուրեմն ես չեմ մտածում իր մասին։ Կա դեպքում, ինչի ինքը չի դիմում հոգեբանի, դու ես դիմում։ Երբեմն ես նրան ասում եմ, որ արի հոգեբանի մոտ գնանք, բայց ինքը հոգեբանի մոտ գնալ իր համար ասում է, ես հոգիս չեմ, որ գնամ հոգեբանի մոտ։ Իմ համար ի՞նչ ա աղել, ինձ դու մտածում ես, որ ես գիժեմ, ու անգամ այդ խորհուրդը նրա մոտ դիմադրություն է արժանանում։ Պարզ, արի մի հատ եզրափակենք այդ ամեն ինչը։
դու ուզում ես, որ քո միջի զգացողությունը, որ դու ունես իրա նկատմամբ, որ չես կարողանում այդ հարցին որևէ լուծում տալ, չգիտես քո համար ինչ որոշես եւ չգիտես իրա համար ինչ դիրք որոշում բռնես, ոնց վարվես իրա հետ, դա որոշակի լուծում գտնի։ Ճիշտ հասկացա։ Չեք սպասում, որ մեր աշխատանքը կտածես։ Ես հուսով եմ, որ դուք ինձ կտաք այնպիսի խորհուրդ, որ մեր ընկերությունը անկախ ամեն ինչից կշարունակի նույն հունով գնալ։ Քեզ կներկայացնեմ մի մեթոդ, որը հնարավորինս հնարավորություն կտա ձեր իրավիճակին կողքից նայելու։ Այժմ ես կներկայացնեմ երկու աթոռի մեթոդը, որը շատերը տան նստած կարող են փորձել, եթե ունեն նմանատիպ խնդիր եւ իրենց համար եւ կոնֆլիկտն է ոչ լրիվ բացահայտված եւ լուծումներն են ոչ լրիվ բացահայտված հայտնաբերված։ Այս մեթոդի միջոցով մենք փորձենք կողքից հայացք նետել խնդրին եւ նայել այդ ամենին ուրիշ տեսանկյունից։ Եթե ինչպես տեսնում եք, երկու աթոռներ են դրված, մեկը նախատեսված է մեր հերոսի համար, ով կրում է կոնֆլիկտը իր մեջ, մյուսը նախատեսված է այն մարդու համար, ում հետ կապված է կոնֆլիկտը։ Եվ մենք խնդրենք մեր հերոսուհուն զբաղեցնել իր տեղը։ Պատկերացրեք, որ ձեր առջև նստած է ձեր ընկերուհին եւ դու հնարավորություն ունեք ասելու նրան այն ամենը, ինչ մտածում եք նրա մասին։ Կարող եք ասել նաեւ այն, ինչ որ կուտակված է ձեր մեջ, այն հույզերն ու էմոցիաները, որ կան իր հանդեպ, այն, ինչ որ դուք ցանկացել եք ասել, բայց դիմադրության եք արժանացել։ Հիմա կարող եք հանգիստ այդ ամեն ինչը ասել։ Վարչացրեցի։ Տեղափոխվեք մյուս աթոռին։ Դուք հիմա դուք չեք։ Դուք պատկերացրեք ձեր ընկերուհին եք։ Եվ այն ամեն ինչը, ինչ որ դուք ասել եք, դուք լսում եք որպես ձեր ընկերուհի։ Չտակրքիր։ Եվ վերջացնեք կասեք։ Կարող եք պատասխանել, եթե ինչ-որ բաներ ունեք պատասխանելու եւ ասելու։ Ինչ եմ զգացել, ինչ եք զգացել հիմա, ինչ կուզենայիք նրան պատասխանել։ Ես ուղղակի արդեն աթոռի մյուս կողմում նստած ինձ պաստորեն հիմա հասկանալով այն ինչ որ ես ասացի նրան ու հիմա իր տեղը գտնվելով հասկացա, որ ես ուղղակի իրան կասեի, որ ես գիտեմ, որ դու իմ համար անհանգստանում ես, բայց թող ես էս ամեն ինչի միջով անցնեմ, դու ուղղակի եղիր իմ կողքը։ Ինչքան հասկացա, քո նախնական դիրքորոշումը ու պատկերացումը փոխվեց էս թողնում։ Միանշանակ։ Հիմա խնդրում եմ նորից էլի զբաղեցրեք քո տեղը։ Լսեցիր ընկերուհուդ պատասխանը քո հարցին, քո կշտամբանքներին, չգիտեմ, ինչ որ դու իրան ասում ես, այդ ամեն ինչ պատասխանը լսեցիր։ Հիմա ինչ ես զգում, ինչ կանեիր հետո, ո՞նց կփոխեիր քո վերաբերմունքը ու կոնֆլիկտը ինչքանով առկա հենց այս պահին քո մոտ։ Արդեն հաղորդման սենյակից դուրս գալուց հետո իմ աշխարհայացքը կոնկրետ այս դեպքի հետ կապված լրիվ փոխվեց, ինչի համար շատ շնորհակալ եմ ձեզ։ Միշտ փորձել եմ ինձ դնել իր տեղը ու միշտ գտել եմ արդարացումներ, որ ինքը սխալ է, բայց հիմա շատ ավելի առարկայական զգալով այն ինչ որ ինքն է զգում ու այն ճիշտ նկատեցի կշտամբանքները, որ ես եմ միշտ իրան ասում, հասկացա, որ ինձ նույն բանը եթե ասեին, գուցե ես էլ դիմադրություն ցույց տայի, գուցե ես էլ իրոք ասեի այն, ինչ ինքը ինձ ասել էր ու ինչ իմ սրտին շատ խորը կպել էր, որ ինքը ինձ գուցե նախանձում է այդ պահին, չհասկանալով կասեի, որովհետև հիմա չգիտեմ ինչի է, տաթորի եւի կախարդական ինչ որ
մոգական ուժ ունեցավ, ես հասկացա, որ իրականում, եթե ես իր ընկերուհին եմ, պիտի իրան ընդունեմ այնպիսին, ինչպիսին կա, ու ինքը ինձ ճիշտ ասեց, որ ուղակի լինեմ իր կողքին։ Մի քանի րոպե ընդամենը իրեն ինձ իր տեղը դրեցի ու հասկացա, որ ես ինքը, որ այդ պահին ցավ էր ապրում, ես իր ցավի նաղը լցնում ու մտածում էի, որ ինքը չի ընկալում ինձ ու հիմա եթերից երևի ինքը ինձ հաստատ կդիտի ու հաստատ կիմանա, որ իր մասին եմ խոսում։ Ես ուղղակի իրանից ուզում եմ ներողություն խնդրեմ, եթե իր ցավին թեկուզ աննշան, ես էլ եմ ցավ պատճառել այդ պահին։ Կներես, եթե դու հույսը դրել էիր իմ վրա, որ ես կհասկանամ քեզ, որ դու քո ամենանեղ սրտած պահին ինձ ես դիմում ու մտածելով, որ ես կհասկանամ, բայց ես երբեմն ակամայից քեզ չեմ հասկանում ու ակամայից վստահ եմ երևի, քեզ ցավ եմ պատճառել։ Ուզում եմ ասեմ, որ ես այսուհետ չեմ խառնվի քո անձնական կյանքին, բայց չեմ լինի էլ առաջվանը, ով կկշտամբի։ Ուղղակի ես ուզում եմ, որ դու երջանիկ լինես ու իմացի անկախ ամեն ինչից, ես միշտ քո կողքին եմ լինելու։ Այս պահին կարող ես ասել, դու կրում ես քո մեջ այն կոնֆլիկտը, որ ամենասկզբից հաղորդումը ներկայացնում էր։ Չէ, անկեղծ չէ, ու հիմա ինքս ինձ եմ ներսից կշտամբում, որ ես ինչքան, այսպես ասած, աչքերս փակ եղել, իշնորիվ ես կար հանդիպման, ես հասկացա, որ ամեն կոնֆլիկտ էլ իր լուծումն ունի ու պարտադիր չի, որ ցանկացած կոնֆլիկտ ավարտվի տխուր վերջաբանով։ Ուզենայիր ինչ-որ բան ավելացնել կամ ինչ-որ շարունակություն ունենար այս հանդիպումը։ Հաստատ ես հանդիպումից հետո, հաղորդաշարից հետո ես կգնամ ու իմ ընկերուհուն էլ արդեն կասեմ այն, ինչ մտածում եմ ու կարծում եմ, որ ինքը երկար է սպասել այս իմ խոսքերին։ Շնորհակալություն մասնակցելու համար։ Ես էլ ձեզ շնորհակալություն։ Այս մեթոդը կարող եք ցանկացած կոնֆլիկտային իրավիճակի ժամանակ օգտագործել։ Միայն այս ամենին ավելացնեմ, որ հոգեբանը գործունի նորմալ մարդկանց հետ, ովքեր ունեն ժամանակավոր դժվարություններ։ Հոգեկան հիվանդների հետ աշխատում են հոգեբուժները։ Հոգեբանը խորուրդ չի տալիս, ինչպես ընդունվածը կարծել, չի գնահատում, չի քննադատում, չի դատապարտում, չի պարտադրում։ Հոգեբանը կարող է բացատրել, կարող է տարբեր մարդկանց կյանքից վերցրած օրինակներ ներկայացնել, այլ ընտրանքային ճանապարհներ առաջարկել, սակայն լավագույն տարբերակը հոգեբանական տարբեր մեթոդների միջոցով մարդուն հասցնել մի վիճակի, որ նա գտնի լուծումները, չէ՞ որ բոլոր մարդիկ ունեն ռեսուրսներ, որոնց մասին երբեմն չգիտեն։ Յուրաքանչյուր կյանքը նրա սեփական փորձառության արդյունքն է, եւ յուրաքանչյուր մարդ ինքը պետք է գտնի լուծումներ, կայացնի որոշումներ եւ պատասխանատու լինի իր որոշումների եւ դրանցից բխող հետևանքների համար։ Հոգեբանը օգնում է այդ ամբողջ ճանապարհին, որ մարդը կարողանա այդ լուծումները գտնել։ Եթերում էր հոգեբանի հետ հաղորդաշարը եւ ձեր հետ էր Աննա Գալստյանը։ Դարձնեք մեր կյանքը ավելի լավը։ Մինչ նոր հանդիպում։